Շնորհակալություն Սոնաղազարան, պատրաստվի Կարեն Սարգսյանը, պարոն Սարգսյան։ Սիրելի գործընկերներ և մեզ հետևող սիրելի քաղաքացիներ, անխոս եվրոպական ինտեգրման օրակարգը Հայաստանի Հանրապետությունում այլընտրանք չունի։ Եվ մենք արդեն իսկ գնում ենք եվրոինտեգրման ուղղությամբ։ Եվ խոսքի իհարկե չի գնում միայն ՍԵՊԱ-ի կիրարկման մասին, որը կրկին կարևոր փաստաթուղթ է, այլ ամենաբարձր մակարդակով հայտարարել ենք մեր պատրաստակամության մասին ԵՄ-ին այնքան մոտ լինելու, որքան դրան պատրաստ է Եվրոմիությունը։ Ավելին, արտգործնախարարությունը քանիցս հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ունի եվրոինտեգրման նկարտումներ և ժողովրդավարական երկրում այս գործընթացը, այս հայտարարությունը դարձնում է իսկապես անշրջելի։ Եվ իհարկե կարևոր է այս կոնտեքստում նշել, որ վարչապետի ելույթի արձագանքն էր ապրիլի 5-ի հանդիպումը և դրա շուրջ ձեռքբերված համաձայնությունները։ Եվրոինտեգրումը դա ամենևին ֆինանսական աջակցություն չէ, դա նաև միայն ԵՄ-ն որպես ամենամեծ դոնոր լինելու հանգամանքը չէ, այլ դա տնտեսական, էներգետիկ անվտանգության ուղված մեր ձեռքբերված համաձայնություններն են։ Օրինակ, Սևծովյան Մալուխը, որ իսկապես աննախադեպ ծրագիր է և Հայաստանի դրան մասնակցությունը կրկին լինելու է շրջադարձային։ Եվրոինտեգրումը նաև մարդու իրավունքների ոլորտում կատարված և տարվող ինստիտուցիոնալ ռեֆորմներն են, որոնք կրկին անշրջելի են դարձնելու մեր եվրոինտեգրման ուղին, և դրա մասին արդեն իսկ վկայում են տարբեր հարցումներ։ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես արդեն նշեց պարոն Եղվանը, հայտ է ներկայացրել երկու մեծ ծրագրերին միանալու, դա խաղաղության գործիքակազմն էր, և ցավով պետք է նշեմ, որ Եվրոմիության արձագանքը այս առումով բացասական է, Հունգարիայի վետոյի կիրառման հանգամանքով պայմանավորված, և վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկը թերևս տրված չէ, չնայած այս մասով բավականին դրական ազդակներ ենք ստանում և ակնկալում ենք, որ այս ամիս կամ հաջորդ ամիս մենք կունենանք երկխոսության մեկնարկը։ Այս կոնտեքստում եվրոինտեգրման շատ կարևոր է նաև Միացյալ Նահանգների դերը, և ես կարծում եմ այդ գիտակցումը այս դալիճում նույնպես կա, և Միացյալ Նահանգների դերակատարությունը տարածաշրջանում կայունության ապահովման գործում։ Աննախադեպ էին նաև զորավարժությունները։ Այս կոնտեքստում ես ուզում եմ նշել նաև Իրանի կարևոր դերակատարությունը, որովհետև ես վստահ եմ, որ այս դալիճում նաև կա այն համոզմունքը, որ Իրանը շատ մեծ դերակատարություն է ունեցել տարածաշրջանում անվտանգության պահպանման գործում, և ուզում եմ ձեր բոլորի հուշադրությունը հրավիրել, թե ինչպես է Իրանը մշտապես արձագանքել թե դիտորդական առաքելության տեղակայման փաստին, թե զորավարժություններին և թե ապրիլի 5-ի հանդիպմանը։ Մենք որոշումներ կայացնելիս, որպես պատասխանատու քաղաքական թիմ, ժամանակագրային առումով պետք է հաշվի առնենք տարածաշրջանում տեղի ունեցողները, և այդպես էլ անում ենք։ Անխոս մեր ուղիղ հարևանությամբ տեղի ունեցածը չի կարող իր արդյունքը չունենալ Հայաստանի եվրոինտեգրման ճանապարհին, բայց այստեղ լավ կողմ էլ կա, ես կարծում եմ ակնհայտ է մեր անմիջական հարևանների նաև արևմտյան մերձեցումը, նկատում եմ Թուրքիան, ինքնահատականն է։ Եվ ես չեմ պատրաստվում ամենևին տարածաշրջանը հակադրել եվրոպական ինտեգրմանը կամ մեր արևմտյան գործընկերների հարաբերությունների զարգացմանը, քանի որ դրանք տեսնում եմ զուգահեռ, սակայն ժամանակագրությունը կրկին բավականին կարևոր է։ Իսկ որպես արձագանք Տիկին Դալաքյանին դալիճում չէ այս պահին, հանրաքվեն անցկացնելու, վերահաստատելու ժողովրդի աջակցությունը գործող իշխանություններին կարծում եմ ավելորդ է։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իրեն սահմանադրությամբ տրված միջոցներով հայտնել է հայ գործող իշխանություններին իր աջակցությունը, և սեզոնային բնույթ կրող փողոցային պայքարները մերժելով վերահաստատել է Հայաստանի Հանրապետության իշխող մեծամասնության տրված իր քվեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Կարեն Սարգսյան, պատրաստվի